արթուք, չգիտեմ, հեռախոս։ Սառնարան ավտոմեքենայի թափք, լվացքի մեքենա, անիվ, Սևանալիչ թափվող գետերից դուրս բերած կենցաղային կոշտ թափոններն է թվարկում Գերմանիայի միջազգային համագործակցության ընկերության Էկոսերվ բնապահպանական ծրագրի թիմի ղեկավարը։ Հավաքվեց մոտ 376 տոննայից ավելի կոշտ կենցաղային թափոն, մոտ 1107 կիլոգրամ կենցաղային թափոն պլաստիկ և ապակի ուղարկվեց վերամշակման գործարաններ։ Գերմանիայի միջազգային համագործակցության ընկերության գետերի ափամերձ տարածքների վերականգնում Հայաստանում արձագանքման ծրագիրը, որն աջակցում էր Գեղարքունիքի մարզում COVID-19-ի սոցիալական հետևանքների չեզոքացման ուղված Հայաստանի կառավարության միջոցառմանը, իրականացվել է հիմնականում 2021-ի գարնանն ու ամռանը։ Ներառել են մարզի 25 բնակավայր, կարճաժամկետ աշխատանքով է ապահովվել 1012 բնակիչ, որոնք գետերի ափամերձ հատվածներում իրականացրել են տնկման և մաքրման աշխատանքներ։ Ծրագրի շրջանակներում տնկվել է ավելի քան 1 միլիոն ուրենու և բարդու կտրոն 6 գետերի ափամերձ հատվածներում և կպչողունակությունը բավականին բարձր էր առաջին գնահատումից հետո և կարծում եմ արդյունքները լավը կլինեն, միայն շատ կարևոր է այս պահի դրությամբ կայունության ապահովումը, որպեսի կտրոնները ծառեր դառնան և նաև գետերը չախտոտվեն նորից։ Գետերի ընդհանուր 305 կիլոմետր երկարությամբ ափերին տնկվել են ուրենու կտրոններ։ Թե այս 1 միլիոն կտրոնից քանիսը կդառնա մեծ ծառ ու կփոխի միջավայրը, կախված է տեղի բնակիչներից։ Հորդորում են ուրենու տնկատարածքները զերծ պահել խոթունձից ու կենդանիների արածեցումից։ Ի դեպ, այդ տարածքները որոշվել ու քարտեզագրվել են մասնագետների հետ տևական քննարկում ուսումնասիրությունների արդյունքում։ Ծրագրի գործընկերներն են տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությունը, միջավայրի նախարարությունը, նաև մեծ մասնագիտական թիմ է ներգրաված եղել ծրագրում, 4 հասարակական կազմակերպություն և փորձագետներ։ Շրջակա միջավայրի նախարարության հետ համատեղ ստեղծվել է աշխատանքային խումբ և այդ մեթոդաբանությունը նաև առկա է հետագայում կիրառելու համար և նմանատիպ ծրագրեր իրագործելու համար։ Մաքրման աշխատանքները այս ծրագրով թեպետ ընթացիկ տարում նախատեսված չէ, բայց կրթական ծրագրերով են բնակչությանը սովորեցնում, աղբի տեղը գետի ջրում չէ, ավելին թափոնը կարող է ոչ միայն չվնասել բնությանը, այլև երկրորդ կյանք ունենալ։ Օրինակ, մայիսի 21-ին Գեղարքունիքի մարզի երեխաները Երևանի բուսաբանական այգում իրենց օրինակով են այդ ամենը ցույց տալու, ներկայացնելով, թե ինչ են պատրաստել իրենց տան հարևանության փոսող գետերից դուրս բերված թափոններից։ Թափոնարվեստ կոչվող այդ միջոցառումը նաև կկարողանան վաճառել այդ իրերը։ Իրինամ Կրչյան, Ժիրայր Հաբեթյան, Լուրեր։